Ունների ավական ընտրություններին 10 տեխնացուի մասնակցում։ Այս տեխնացուների մասնակցությունը հիմնավորում է, որ բազմաթիվ մարդիկ համարում են, որ Հայաստանում ժողովրդավարություն է եւ այդ ժողովրդավարության շրջանակներում կարելի է մասնակցել ընտրությունների եւ մրցակցել։ Զուգահեռներ են անցկացնում Ադրբեջանի նախագահի, անց են կացնում ավելի ճիշտ փոշի Ալիևի ասացի եւ փոշի։ Գիտեք, կարծես համընկնում են։ Ընդդիմադիր կեցվածքի մեջ մտած ուժը պիտի փորձի դիվիդենդներ շահել, եզրային ընդդիմադիր լինելով, կոշտ ընդդիմադիր լինելով, ծայրահեղ ընդդիմադիր լինելով, որպեսզի կարողանա նաև այլ մոտեցումներ ունեցող մարդկանց իր շուրջը համախմբել, հետևաբար նման մոտեցումները բնական եմ համարում, որտեվ ժամանակին ես էլ այդպիսի բաներ արել եմ։ Ոսացան ԵԽԽՎ-ին են դիմել մոնիտորինգ անցկացնելու, որովհետև երկրում այսպես ճմբռնաճնշումներ են։ Ինչքանով է տեղին այդ դիմումները հանրապետական պատգամավորներին։ Գիտեք, ես թափանցիկության կողմնակից եմ։ Թող գան ԵԽԽՎ-ն, թող մոնիտորինգ անի, թող պարզի։ Ես ընդհանրապես բոլոր հանձնաժողովների, ստուգումների եւ այլնի կողմնակից եմ։ Ես երբեք այն տեսակետին չեմ եղել, որ ամեն գնով պիտի պիտի հաղթես։ Ամեն գնով պիտի պարզես ճշմարտությունը, կլինի ճիշտը, մյուս կողմը ներողություն կխնդրես, կաս այլևս այս սխալը չեմ կրկնի։ Դու ես ճիշտ, քո ճիշտը փորձի ԵԽԽՎ-ի առաջ էլ ապացուցել, չգիտեմ, ՄԱԿ-ի առաջ էլ, ում առաջ էլ, քու հայ քաղաքացու առաջ։ Կատեսակեց, որ Քարոզարշավը, Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը Քարոզարշավների եւ այս քաղաքական շեշտադրումները, հա, շեղում են նույն դրապայքարից, նույն Քարոզարշավից, գաղափարից, ծրագրային Քարոզարշավից եւ որևէ շանս չեն թողնում մյուս մրցակիցներին։ Ես այդ թեմայով երեք ընթացակ ելույթ եմ ունեցել եւ չեմ ուզում դրան անդրադառնալ։ Ես համարում եմ, որ սա Երևանի քաղաքապետի ընտրությունները, Սարդարավաթի ճակատամարտը չի, տեխնացուները բոլորն էլ մերն են, Անահիտ Թարխանյանն էլ է մեր մեծ ճարտարապետի աղջիկ է, գործից հասկացող, Արարատ Զուրաբյանն ընդհանրապես մերն է, հիշեք որ թվից է պայքարում, Նաիրա Զորաբյանն էլ է մեր, Հայկ Մարությանն էլ է մեր, Արտակ Զեյնալյանն էլ է մեր, Զառան էլ է մեր, իր կերպարով, իր հակասականությամբ, իր հաճելիությամբ։ Ես այդպես չի կարծում, ասում եմ, որ իմ ընկերները, այսպես ասած, իսկ ով է ասում, որ ես պիտի կարծեմ այնպես, ինչպես վարչապետն է կարծում։ Ես երբ որ երկ դաշինքն ենք ստեղծել, այդ ժամանակ եմ ասել, որ երբ որ մենք մի դաշինքում ենք, այդ չի նշանակում, որ ես դառնում եմ Նիկոլ Փաշինյան կամ Նիկոլ Փաշինյան Էդմոն Մարուկյան։ Վարչապետն էլ կարող է այդպես մտածել, ես չեմ կիսում այդ հարցում իր տեսակետը։